ոչ այնքան սիրելի հարուստալիտողներ, եթերում ազատ շփումն է։ Դե ինչ այսօր 2 ապրիլի վարի աշխատանքային շափատ մարտենք բոլորից։ Գիտեք, ուրփատորը տեսակ երևի ունի հաղորդման հյուրը ու չկողացա անդրադառնալ նախ Ֆրանսիայի հետ կապված այդ բավականին հոգեշնչող, ոգևորող իրադարձուներին, որը կփորձեմ այսօր մի քանի բառով ու քանի որ դրանից առաջ էլ խոսել, խոսել է դեպրոցներից, օսոցիշներից բավականին զանգեր եմ ստացել, կապված նո անհամաձայնություններ եւ այլն, ես իմի դրան անպայման նույնպես կանդրադառնամ եւ իհարկե հարկերից, որովհետեւ շատ քաղաքացիներ հարցնում էին իմ տեսակետը կոնկրետ վարտենեսի այդ մարտունի կողմերում, որ ժողովրդը դուրս էին եկել խոpanջիները, իմ տեսակետը իհարկե հիմա կասեմ, այն կարող է ոչ բոլորին դուր գալ, բայց դա իմ եւ տեսակ է դնա։ Ընքան կամենա սկզբից նախ այո Ֆրանսիայի հետ հարաբերությունները տեսնում եք ռազմավարական հարաբերություններ են ձևավորվում, բայց ժողովուրդ ջան, եկեք այսպես մի բան։ Մենք ռեպորտաժել Free News-ներ, եթե չեմ սխալվում, միայն նման ռեպորտաժ հարաբարակել է ինչ ընկերներ ընկերություններ են գալիս Հայաստան կամ նպատակ կա գալու Հայաստան սա նույնպես դիվանագիտական աշխատանքի արդյունք է վստա ասենք հասկանում ենք չէ որ այդ ընկերությունները այլ պայմաններում չեն գա Հայաստան Բայաստան, գալիս են օրինակ նայ վիճու ոչ Մակրոնի հորդորով իսկ Մակրոնի հետ հաշ աշխատողը հենց ուղիղ իր գործընկերն է Նիկոլ Փաշինյան վարչապետ Հայաստանի Հանրապետության Ոստի սրանք պետքա գնահատել, հետո նորը կնենալ, չգիտեմ որտեղ արենք։ Ամենահետաքրքիրն էներ, որոնդի մադիրները փորձեցին ինչ-որ հակադարձումներ, ինչ-որ բանկ կազմակերպեցին հանրային լսումներ, այս կողմեն կոմ Սուսլովին հրավիրեցին հանրային հերոստատեսս։ Բնականա հանրային հերոստատեսուսը բոլոր կողմերին պիտի լսի, բայց ոչ թե հարցերին պատասխաններ տրվեց, այլ շարքային խավակացիների մոտ նոր հարցեր առաջա, առաջացավ։ Այն են ընկերությունները, որոնք գալու են Հայաստան թե հրթիռ հրդիրա�, հրթիռագործության թե թթուրավոր բանտեխնիկայով, մի խոսքով, այսպիսի բաներ են։ Հիմա ես ուզում եմ ես ռուսամետ չէ, այստեղ Հայաստանում ռուսամետներ ես չեմ տեսել, տեսել եմ ռուսաստրուկներ։ Ռուս Ռուսաստանամետը դա մի քիչ ուրիշ կ քաղաքական հայացքა, բայց քանի որ մեր հայերիս մոտ կարծես թե ռուսաստանը մեդությունը չի ստացվում, մենք անպայման փորձում ենք նրանց կարգել մեր գլխիտեր եւ դրանովի ժողովրդին նույնպես դարձնելով ստրուկ, ուստի սրանց ասեմ հետեւյալը։ Խնդրեմ ինձ ասեք 30-ամյա անկախ Հայաստանի Հանրապետության ժամանակահատվածում ձեր ասած ռազմավարական գործընկերը, իհարկե ռազմավարական գործընկեր ասել է էստեղ ստա, ձեր տերը, ձեր տերը ուղի կոնկրետ Հայաստանի Հանրապետության զենքի ինչ տեսակի կամ ինչ mass-ի արտադրությունը մինչև այսօր դրել։ Էմիջայլոց Ռոբերտ Քոչարյանը բոլոր ռազմավարական տարածքները, գործարանները երկադ գծերը երբ որ նվիրում էր Ռուսաստանին դրամատրություն կար Հայաստանում կամ այդպես էլ ասես որ իբր ռուսները դակ օկտագորցեն ու շահ նաև իրենց, բայց նաև Հայաստանի հանրապետության եւ հայ ժողովրդի։ Ինձ ասեք, որ զենքի, որ պռուժիննա, որ զսպանակը կամ որ վոտնակնա արտադրվել Հայաստանում այս 30 տարիների մեջ։ Ոճմի։ Ոճմի։ Սա ռազմավարական գործընկերակ կոչվել։ այդպիսով եթե այստեղ ներդրումներ արածներերը ռազմ, ռազմագիտության ոլորտում բացի նրանից որ agent-ներ շարեր ՊՆ նախարարությունում եւ այլ ԱԱԾ-ում եւ այլ ուժային կառույցներում ինչ որ մի այդպիսի գործողություն անել մենք դա կհասկանանք որպես այո նաեւ անվտանգության հավանահոր չէ որ բոլորը ծեր բուկլետներում դա է գրում նախընտրական ռուսաստանը մեր անվտանգության երաշխավորն է այդ երաշխավորությունը ո՞նց էլ արտահայտվում ուղակի ինչ որ թղթին տված բաներով, հա ցանկություններով։ Եթե անվտանգության հովանավորը պիտի անվտանգությանի ձերնել ու Հայաստանում կոնկրետ արդյունրություններ ունենար, ոչ թե այնքան պահեր այդպես 400-ը միջով փլուզվեն, կանդվեն այս շենքերը, որբեսի միջի արմատուր եքնել տանեն ցախերին։ Կներեք, որ ես նյարթային պայն չեմ ուզում դրա հայկական անունը, ասես անգամ օկտագորցել։ որ մասնակցային ձես այդ հավասար թալանին։ Այսօր արդեն պիտի հասած լիներ նրան, որ Ադրբեջանը ցանկանար, որպեսզի հայկական, նու, հայ ռուսական կամ ռուսական Հայաստանով անցող երկադգիցը մտներ Նախիջևանով։ Այդ ворակի պիտի լիներ։ Բայց մյուս կողմից ասեմ, ժողովուրդ ջան, Ֆրանսացի զինվորը չգալու մեզ աջպանի։ Մեզ աջպանողը մենք ենք ու մեր զինվորը, մեր կամավորը, մենք ժողովրդով ազգովի։ Նրանք կարող են աջակցել։ Բահիմայլ նորություններ տարածված որ Զելենսկին գալու է Հայաստան, թե հիմա ինչքանով է պաշտոնական օրժան պայմանավորված դերձով հասել ու սմնացել, բայց մեկ էլ նայեմ մի վայնասուն համաց հանդում, է համացանցում, ոնց Զելենսկին ես ինչ է կանում, Հայաստանը Ուկրաինայից ու դարձնում հեսա ռուսը մեզ խփելու, վախենում եք։ Վախենում եք, բացում եք մենք ազգային ուժեր ենք, բան։ Բայց Զելենսկու գալը Հայաստան, Հայաստան չի, տարածաշրջանն է, գալուա թե Երևան թե Բաքու։ Իմ կարծիքով պիտի որ հասկանাক դիվանագիտության մեջ ինչ անշանակո մի երկրի եկավարը, երբ որ տարածաշրջանային այցելությունը իրացնում։ Մոտավորապես այս կոնցեպտը պիտի ձեզ հասկանալը լինի։ Տեսնես Ադրբեջանում նեղվել են որ Զելենսկին գնալուա նաև Բաքու։ Որի ժամանակ ադրբեջանական կայքերում ֆրֆրում եք, մյաթ մտեք ստուգեք։ Ո՞ր ռուսաստանն է կբար կանա։ Էդ չէ՞։ Ո՞նց պետությունից եք խոսում։ Մենք կանգ փրկենք պետությունից։ Էլումից։ Փրկելու խնդիր չկա, է։ Կա հստակ աշխատանք իրականացնելու պետական ամեդ։ Հարկավորության դեպքում ու ուսուսի տված կանգնել լեռներում կանգնել դիրքերում ու մարդկանց են սխմելով բերել-բերել տրամադրությունները բերել, բերել, ես էս կծիկ են մի հատ դարձրել երկորչ են գալիս եթեր չենք անում դառնում է մի հատ եհսկայական պատմություն ինչիք վախենում Ալիևը այդքան ինքը իր բերանով ասեցել դա դատապարտեց Ռուսաստանին։ Ռուսաստանը մի բառ ասաց, Պեսկովը ձեր սիրելի կամ Զախարովան մի բառ ասել հավ այդ ուղիությամբ։ Ոչ։ Հայաստանի ճարածներին էր անուն դնում մի բանը։ Բայց ինչի համալ, որովհետև Ալիևը իրանց համակարգի ներկայացուցիչն է, ոչինչ երկու բառ էլ սենց կամ նենց ասի։ Իսկ Հայաստանը տեսնում է, որ անկախանում է։ Ոb banakan ayras dur chi ga U chigites inch d a dur chi galis nayev mer khagakatsinerim mi mi hatvatsin Ov ek duk Yete ankers lenk im ashki lustel chi bes divana gitutyun at mir petakan haraberut'uneren Այսօրվա դրույթամբ Թուրքը քրակում փորձում է առաջ գա։ Ռուսաստանը չի օգնում, բավական չի, դեռ թույլ չի տալիս, որ բանը դիտորդները մոտենան իրենց դիտարկումները գոնե անեն, որ միջազգային հանրութի արժանացնելու ներկայացնել իրականում ինչ կա չկա։ Եվ եթե չեն կարողանա, ուրեմն ռուսը օկտագորցում է իր օկտին, ինչը նշանակում է ադրբեջանի օկտին։ Էս չէք այստեղ մետերի խնդիր չի, այստեղ ճշմարտության խնդիրա։ Ինչ պիտի անեն։ Ինչ պիտի անեն։ Իրə վաճառեցին <coughs> <coughs> Արցախն ու Արցախցուն։ Աշխարհի երկրագնդի ամենառուսամետ տիրույթի մարդկանց իրանց աչքի առաջ էթնիկ զտման ենթարկեցին։ են, Եվ իրենք հովանավորն էին, որպե՞սի դա տեղի ունենա։ Եվ ի՞նչ եղավ։ Ասում ավելին դեռ մի քանի ռուս ձինվորել բան եղան մերան турքի քրակոցից ինչ եղավ ոչ մի բան բաջեցին ինչ որ մեկին ոչ սա ճի՞ զեր անվտանգության հովանավորը ես չգիտեմ ֆրանսիայի օկտակալության գործակիցը ինչքան բարձր կլինի տարիների ընթացքում ես չգիտեմ բայց մի բան հաստատ գիտեմ որ ռուսաստանի օկտակալության գործակիցը շրիշակից ծածրը դրանից ցածր չլինում Եվ եթե դրանից թեկուզ մի սանտիմետրով էլ բարձրա մեկ այլ երկրի այդ որոշակի եզրերով համագործակցելը ուրեմն պիտի գնանք դրա հետևից իսկ դուք ինչ կանեք ես դից հետաքրիր դուք էս պարագայում ինչ կանեք ես վստահ եմ հիմա պետություն բառը արկելված կլիներ օկտագորցել Հայաստանի Հանրապետության տարածքում Ոնց որ ժամանակին մի 20 տարի երագրույն դրոշը ինչ որ այդ փակցնելներ Խանդեր ընդուպ միջավ մարդկանց ծեծում ու արխելում էի։ Նշում ենք, հա, ամեն ինչ ֆիքսացած է, չա։ Խանդրեմ ձեր ժամանակների դատախաза։ Գևոր Կոստանյանին եւ կնոջն արխելվել է որովևէ գործություն կատարել Աթենքում գտնվող բնակարանների եւ Ռադայում գտնվող տարածքների հետ։ Դա ի՞նչ փողերով է ինչ փողերովอ่ะ դատախազը աղել ըստիշ փողերովอ่ะ ատենքում ռուսաստանում տարածքներ տներ բան ցա չէ եղել ձեր բարկերը ու դա էլ ցավոք ծրտի տարածվել է նայավ հանրության վրա եւ դա իա նայավ պատճառը որ հանրությունը օրենքի խստության հետ բարթա համակերպվում երբ որենքը պիտի սկսի գործել նա բարթա համակերպվում որովհետև պետական մտածելակերպ ունի այս հարմարված յոլա գնալ վիճակն է խոսում են հարկերից ուրեմն հիմա հարկերի մասով ոչ միայն խոպանջյների նաև շոու բիզնեսի ներկայացուցիչները որովհետև աչքովս անցավ Անդոյ բանը տեսահոլովակը մի կողմ, որովհետև հումորը հումոր իսկապես շատ ծիծաղելի էր ստացվել Անդրանիկի։ Կարող քեն նաև քննադատել, սա նույնպես շատ նորմալ է, հենց հարկա որ այն առաջ էಷ್ಟա, որովհետև այդ քննադատության արդյունքում հնարավոր ока մի միտք, որը ավելի ճիշտ կլինի օկտագորցելը։ Ավելի Ասենք ոչ էի պատկերացնում երկրի ղեկավարությունը ուզում ա թած վատ լինի ձեր համար։ Չէ։ Քննադատություն կա, խնդրեմ։ Շոու բիզնեսի ներկայացուցիչ եք։ Ամեն մեկըտ ունեք ձեզ սիրողների բանակ, ձեր երկրպագուների բանակ։ Բայց այդ երկրպագուների բանակը ունենալով հանդերս հայհոյա խառն λεքսիկոնով բան գրել, կներեք, սա անդասիարակություն է։ Ուիշնա հա այդ հրկիրը ասումա ի՞նչն ենք այս հայտարարմատում ասումա բասում եիկ ժողովուրդը ตุգանվելու մատերիալ չի ես կարող եմ հիմի հասկանալ ըմբռնել հետեվյալը ձեր խոսքից որ մեր շոու բիզնեսի ներկայացուցիչների մի մասը ตุգանքն ու հարկը խառնումա չի տարբերում ոսա տակ գիտությունա որը այո գալիս է նայev դպրոցից հատկապես դպրոցից հարկա туганքից չտարբերել այո այ ժողովուրդը туганքի մատերիալ չի ցույց տվեք ում են անտեղի туغانել այսքան ժամանակ եւ եթե լինում է անտեղի туգանձեր հագես կարող եք դատարանով վերականգնալ շատ բաներ Ոժոք դատավորին չստիպում ասի չէ, ընդք մեր աղբերնա կանգնած Հայաստանի Պետական ինստիտուտը անգրծ դատավարությունը սենսյան է։ Բասմի կարագաչապերը կանենք։ Կարողա մարդիկ կան չեն հիշում որ 18-ի հեղափոխությունից հետո որոշ ժամանակով այո անջատվածային արագաչապերը։ Ինչպես ձեզ պահեցիք։ Վայրենո նման ստատիստիկան հաշարկելով բարձրացած որ չէ պիտի դրվի։ Բայց Ո՞րը գնում այդ գումարները հիմա։ Ո՞րը գնում։ Նորմալ չէ որ գնումա ոչ թե մեկի գրպանը ու հնարավորինս այդ մեկը նենց անում որ շատ էփի։ Գնումա պետական բյուջե։ Այդքա այո կարգով կանոնով վարվի։ Իմիջանովս պետությունը մեկ այլ բան էլ առաջարկել, որպեսզի ձեզ ցուցանկի մատերիալ չզգաք։ Ես վելի թե միջով 15 օրն է կմուծում 30% զեղչվում է այսինքն սա ցույցի չի որ պետությունը ոչ թե հակված է ձես ծուգանելուն այլ հակված է ծուգանկի միջոցով երկրում կարգ կանոն հաստատելուն գոնե երթևեկության մեջ ասում ավելին ասում է եթե վալ հավելվածը քաշի հերրախոսիթ մեջ միած 20% էլ է տեղա զեղչվում այսքան 50% զեղչումա։ Սա ինչի ինչի՞ ба մեկը չեք մտնում գրառում անեք այդ mass-ով։ Առհասարակ ես չգիտեմ էլ Լուսաբանվել ասա ڇի Լուսաբանվել, թե քառավարուսաններն ինչ խոսել են, խոսել են Անսելա գնացել է։ Զա ինչի mass-ինա ба։ Կներեք, դուք մեր երկրում հարկ վճարող քաղաքացիների հաշվին չեք դառնում ճանաշված <smartik> մարտիկ եւ այն շոու բիզնես, շոու եւ բիզնես։ Բիզնես անել շոույով, ոչ թե ապրանք առնել ծախելով, դա այլա բիզնես, այլ շոույով տեսարժանություն ապահովելով որոշակի կլինի երկի միջոցով։ Չնայած ցավոք արդեն մեր շոու բիզնեսն էլա ոլերին, ոնց եղել է 20 տարի քաղաքականությունը, ատենցել շոու բիզնեսնա։ Ես դա ասում եմ շատ լավ ու խորքային իմանալով։ Ու դու գիտեք, որ ես գիտեմ դա ստեղծարարությունը -8 մակարդակի։ Ես այսօր տեսնում եմ շատ հանալի մարդկանց հզոր ստեղծագործություններ են գրում։ Հզոր բանաստեղծություններ ու բեմներ։ ԿԳՄՍ-ն ակարծությունը ինչի՞ մի հատ որոշակի, չգիտեմ, մրցույթ կլինի կամ ծուսահան, ինչու ինչու որ մի բան չնի, ինչի՞ չի կազմակերպում երեխաներին, երիտասարդներին ցանոթացնելու այսօր ճիշտ ու գեղեցիկ ստեղծագործողների հետ բարդ բանա՞ դա։ Չեմ կարծում։ Տեսեք, հիմա շահավիզնեցի ներկայացուցիչներին հույս եմ։ Տեսեք, հենց նոր ես կննա դատեցի կառավարության կոնկրետ կգմս կա նախարարությունը։ Հայհոյան կլսեցիք։ Սա առաջարկ է եւ պահանջը պահանջը կարա դառնա, շատ հանգիստ։ Ոճը հայհոյանքով այսօր վերөхեքը հայհոյանքից բացի ոչինչ նոր ու դուք էլ շատ լավ գիտեք որ բոլորը սրա մեջ են հայհոյանքից բացի ոչինչ չեն լսում Ու մի ախմախը կը արտերկրում հայհոյա խառն λεքսիկոնով խոսելուց աչքովս ընկավ մայրը երեխայի հետ նստած Սրան զայնը դրա, սրան տնազով բանա խոսում աղջիկ երախեն։ Ճիշտ է, այդ հայ հայանքի պայուսի, բայց երախեն ճանաչումա, չա արդեն ում ձենով է խոսում։ Ես վստահ եմ, այդ նույն ծնողը գուցե բողոքի, ասում է, ինչ է կանոն, լգպտը, չգիտեմ ինչ է, քարոզում, ճնած հաստանում տած քարոզ չկա։ Առանց քարոզ չկա այսպես։ Մատնակար են ուղարկել ծախորտ փանոսի եկի հատնա։ Այդ զախորտ փանոսը ծառնա բարձրացնումս սա կողքից նկարա շներային որ հարցակվում են խամակնել մի քիչ բաց տկլորadə տեսեք ի՞նչ ենդընում, դարիքով, մարդիք, են դնում դպրոցի դասագրքում հիմա տարիկով մարտիկ ովքեր նայում են եթե՞րը հասկاتا որ սովետական միության ժամանակ էլ զախորտ փանոսի գրկի վրի նկարը այդպեսին նա աղել Բայց այն որ առավոտից իրիկուն նստած հայհոյախառն λεքսիկոնով եսի մինչեր են նայում, դա նորմալ դե է։ Դեռ մի բան էլ փորձում են վերարտադրեն, դա նորմալ է։ Չկասկանու որ սերումը ամենակարևորագույն ցինկն է նաև։ Ապագան հաստատող, որ կա ապագա ու պիտի լինի այսպես, այդ ցինկն է։ Ես ի՞նչ եք անում։ Հզոց եք վերաբերվում, թե դուք այսօր կակ վաղը չկա, կա մեզից հետո թեկուս կործանում, հա։ Իսկ արդյոք ձեր ցանից առաջվա ուսուցիչները դպրի ները էլ ավելի շատ խորը չգնամ։ Քերթողները նույնպես այդպես եթե մտածեին այսօր դուք հայոց լեզվով կխոսեիք։ Ոնքե շորժա հայացա պետք ունել, այդքան էգոիստ չի կարելի լինել։ Կարժա Վերադառնանք սիրելու հրուսադիտողներ։ Եվ այո, ինձ համար շատ ցավալի է տեսնել իմիջալոց այս շոու բիզնեսի ներկայացուցիչները շատ դեպքերում ներկայանում են որպես նայում մտավորականներ։ Ես ես եմ այսպես հոշեմ, որ պես մտավորական ձեր խոսքը պիտի ի քան цаրակը շեռ լինի։ Ու ձեր խոսքն ենք ան ու, ու սուսանելի, սուսանելի։ Ես չեմ խոսում գործի ժամանակոչտե կինոյով, բառա, ճանաս դրանով էլ լավ կլիներ, այդպես լիներ։ Այլ ձեր կենցաղով։ Գոնե այս ժամանակա հատվածում։ Ասենք, ճանաչու՞մ եք աշխարհում որևիցե մի երկիր, որ պես որտեղ շոու բիզնեսի ներկայացուցիչը հարգճի վճարում։ Որի ժամանակ ո՞տք եք գցում, չէ՞ հետները։ Մի այդ երկրներից մեկի անունը տվեք։ Ձեր Զեզանից շատերի իրոք Ռուսաստանից սկսած։ Դի հա մոզ, ես չեք տալիս մի տվեք։ Մի տվեք, բայց գրեք, ստորագրեք։ Մի այդ ստորագրա հավաք արեք։ Ժողովուրդ, ովքեր չեն ուզում հարկեր մուծեն, գոնե տեսնեն, քանի 100.000 Պետությունից գլուխ գլուխ չանող անձնավորություն ու քաղաքացի կա։ Մենք էլ մեր բանը իմանանք, այն ստราխովք են, էլի։ Հասկանան քանից են դեմ պետություն ունենալու։ Բայց պետությունը ինչ ինչով են ունենում։ Ահա սա է, ովքեր են դեմ, ցիրոն ասեք։ Ահա սա է, կես ի՞նչ է։ Պիտի դնենք համոզենք, որ հարկ մուծեք։ Եմ եք, մեզ սիրելի հարգելի խոպանչիներին։ Դուք Ռուսաստանում հարկ չեք մոծու։ Մոծում եք, չէ՞։ Բայց ինչի՞ այնտեղ չեք կանգնում, ասեք, չեմ մոծելու, ես ի՞նչ եք անում։ Հարկում եք մեզ համստեղ համ Հայաստանում։ Ինչի՞ այնտեղ չեք կանգնում, ասեք։ Իմիջնալուս նույն նույն գոտու մասին է հարցը։ Այդ դա մյ օրենքն է, որը երկգործուն է, և փորձում են նենց արեն գործի, որպիսի շատերը դժգոհ են։ Ինավ դա մեխանիզմներից մեկն է հայկական ինքնակառավարական իրավիճակի վրա ազդելու։ Հիմի, ինի շատերը ասել, «Ախպեր, ես քաղաքականությունից չեմ բան անում, ինձ հետ է դիճը հետաքրում»։ Այդ դիճը հետաքրել դրա համար պետության վիճակը սա ի ա ել։ Քաղաքացուն պիտի հետաքրի քաղաքականությունը որովհետեւ երբ որ ստեղծվում է այնս իրավիճակ, որ քաղաքականություն չհետաքրի քաղաքականությունը, ուրեմն դա սարկացա այլ ուժերի կողմից, որովհորպեսի տվյալ պետության հերնանից են։ Այդտեղ էս արել են։ Հիմա էլ երբ որ փորձում են մարդիկ զբաղվել այնս կեղտոտ այդ բաները, մանիպուլյացիաները, բանը ինչի համար են, որպեսզի զզվացնեն ու դու չզբաղվես քաղաքականությամբ, չմտածես զբաղվել քաղաքականությամբ, չեմ ասում քաղաքական նպատակներ առաջმო չէ որ պես քաղաքացի տեղյակ լինես բայց ինչի համար են լցնում այդ կեղծիկներն ու ստերը այդքան այհենց դրա համար որպեսզի զզվեք ու չզբաղվեք չնայեք չիմանաք չհետաքրքրվեք այդպես հեշտ է ավելի երկրի բան անել երկրում հեղաշրջում իրականացնել ու դարձալ պետությունը վարի տալ իսկ այդ նպատակները ո՞ն են Հիմա այդ նույն խոpanչի ախպեր ջան մի կոմից գլուխես գովում ասած 30 տարի գնացել եմ այսքան ժամանակ բան չեմ մոծը այդ է ըղել պետությունը որքեզ այստեղ աշխատանքով քեզ այստեղ աշխատանքով ապավելու ապաովելու մասին միքայլ չի արել որովհետեւ գնաց ռուսաստան այո հիմա մարզպետը կանգնած է ես ասում եմ այստեղ էլ կա աշխատանք ու դու պայմաններ ես դնում Ես կանով լնիկը կա գնա, ինքանով չլինի, չեմ գնա։ Միաց հələ գումարի հանի տեսնենք ի՞նչա դառնում։ Կամ սապ պետությունն է։ Պետությունն է։ Քո ընտանիքը ընտանիքա, ընտանի, այն կամա որ տղի ընտանիքը ընտանիք, ի՞նչ որ 200 հազարով կանգնածա դիրքերում։ Ինքա ճի՞ ուզում իրական գա կողքը քնի։ Հետո ամեն մեկը մի դիվանի փառած Հուս բան շատ խորհրդավոր ցայնով կխոսեք բանից։ Մենք մասնական, մենք պիտի հզոր, մենք չգիտեմ, ինչի հաշվեն։ Պետ գերեզի ցանկությունները պահեք ձեզ։ Գործողությունը հարկավոր է դուցամբ։ Գամյեթը այնտեղ լավա, վերջնական հաստատված է այնտեղ։ Որովհետեւ գիտեք ոնց դու չտաս հարգեր։ Ես մոծում եմ հարգեր։ Հեսա վաղը թոշակի հաստելու զերու votes-ից որնքար։ Այլ չկարողանաս գնաս խոپان։ Ինչ ինչի հաշվին էս թոշակը ստանալու, կարող եմ իմանալ։ Իմ այսօր մոծացի հաշվին, չէ։ Իմիջայլոց vaťը գիտեր կորնա, որ այդ ժամանակ, երբ որ թոշակի հաստենք 10-20 տարի հետո, թոշակը թвис կարող է լինի ողոքե։ Կառանց ասկանալու որ առաջին մեղավորը դուք եք։ Ո՞նց է գիտեք ո՞նց է զեվավորվում այդ թոշակը, գումարը։ Նա զարմանում եմ, որ ինչու որ պատկերացեք, ፓստորեն մեր ուղեղի մենտալիտետի մեջ ի՞նչ կարգավիճակում է նստած եղել Հայաստանը, մեր Հայաստանը, որ մենք մինչև հիմի մի չենք հասկանում, թե պիտի թոշակ բան անենք, հարկ մուծենք։ Ու պիտի բացAttres էլի մի հատ։ կարծես այդ մուծումեն բանին ղեկավարին երկրին այ այն ժամանակ երբ որ մուծում եք ղեկավարներին դեր եկած գումարից է մատ է 50 -50 են մատել 50-50 առանձին գրպանը այդ ժամանակ դուրս գայք բողոքեիք բայց որ թոշակը 12-13000 դրամ էր բայց ինչի՞ աշվինա եկել մինիմալ զամբյուղը քիչա այո քիչա Պիտի բարձրանա, պիտի բարձրանա, ինչի հաշվեն։ Մարդիկ չեն ուզում հարկ մուծեն։ Չեն ուզում։ Ինչի հաշվեն պիտի բարձրանա, ես շատ գիտեմ։ Եկեք դուք հենա պատասխանեք, ինչի հաշվեն պիտի բարձրանա։ Հայաստանում գործող գործ կա։ Գործ կա, այո, այն ինչով որ զբաղվում ենք Ռուսաստանով, հատկապես այդ աշխատանքից Հայաստանում շատ-շատ կա։ Ուրիշ երկրներից ենք աշխատող վերում։ Հա, տարբերություն չգիտեմ։ Օրինակ նտեղեր կա որ ավելի այժան են ստանում, տեղեր կա ավելի տան։ Անտեղ մեկն էլ առ հասարակ բողոքում էլ ասում է, բանը, ռուբլու կուրսը դիտավորյալ չեն ցարկեցին։ Պարոն Խավակացի, դուք հասկանում եք միջազգայինին այդ բաներում բորսաներում, վալյուտա, բան, բորսա բառը ձեզ ծանոթ է առ հասարակ։ Դու գիտակ որ Հայաստանը չի կարա միակ օբան իրինչոր կուրս բարձրացնել իշնի Հայաստանը ասենք զարմապապշում ապշ, ապշ, էս, հիմա անգամ չէ մեր կարողանում բացատրել Չեմ կարող բացատրել իսկապես, որովհետեւ եվ... չգիտեմ որտեղից պիտի սկսեմ բացատրելը, որըմբռնելի լինի։ Ոստենց որ խնդալու բաներ՝ մի խոսեք էլի։ Եմ իգանք մեր շատ փառապանց սոցիալիշներին, ովքեր շատ նեղվել էին, երբ որ ասում ենք, որ, են, որ պիտի քարթույցը գոնե մստացած աշխատավարձին հավասարազոր լինի, որովհետեւ հնարավոր լինի բարձրացնել ու ռեզուլտատն էլ պիտի տեսանելի լինի։ Այո, երբ ուսուցիչի աշխատավարձը 120.000-ից դառնա 200.000 դրամ, օրինակ, պիտի ռեզուլտատը 120.000-անոց ռեզուլտատը դառնա 200.000-անոց ռեզուլտատ։ Ու այդ ժամանակ մեկը ես դուրս կգամ փողոց ու կպահանջեմ, որ ուսուցիչի աշխատավարձը դառնա միլիոն։ Ви ока я скузем миллиוני համապատասխան ուսուցում իմ երխեքին։ Իսկ ովadəն որ ուսու 30000-անից համայն ովadə։ Ոչ ոք։ Մենք տեսնում ենք ինչ վիճակա։ Իմիջայլոց այս համատարած դիտությունը որ կա, դա իրլի ուսուցիչներ։ Ո՞ր ձեր թողած ռեզուլտա, ո՞նց են հաշվում, արդյունքը ո՞նց են հաշվում։ Արդյունքը տեսանելի է։ Ես չեմ ասում, բոլորը պիտի խելացի լինեն։ Չէ, այտենց չի լինում։ Բնական է, բայց ընդհանուր առմամբ մենտալիտետը քաղաքացիների, երիտասարդների պիտի բարձր լինի։ Արժը համակարգը պիտի մաքրա մաքուր լինի, մարզկային լինի, պետականամետ լինի։ Բայց քանի որ նաև շատ ուսուցիչներ էին դեմ հայոց պատմություն, Հայաստանի պատմություն վերածելուն, ինձ համար ի՞նչ պիտի լիներ։ 30.000 ուսուցիչ, ուրամն դրել են հանրային բանի քվյարկության։ Հայոց պատմություն թե Հայաստանի պատմություն։ Մի 30.000 հոգի էր մասնակցել, շատերը դեմ էին։ Բայց սուցիչներով մհատ մտնայիք դուք էլ зерքավի արկությունն անեք տեսնենք։ Դեկը գնանք հայոցից էլ փող փող ուզեք։ Ինչո՞ւ է ինչ պետությունից ինչ ուզում։ Չէ, ես ամենայն հարկով եմ սա ասում։ Ամենայն հարկով ձեր մասնագիտության հանդեպ։ Ու այո, ես ցանկանում եմ, ես այն մարդն եմ։ Խնդրում եմ ֆիքսեք սա։ Ես հասկանում եմ որ շատ ուսուցիչներ կա որ իրենց նույնպես դժվար է ասելիկը ծածկել։ Մի քիչ դժվար է անցալում քո ասելիկը։ Ուստի խնդրում եմ ֆիքսեք։ Գնալը Սարգսյան կոգմա եւ պահանջումա որպես ուսուցիչ աշխատավարձը դառնա 1 միլիոն դրամ։ Պայմանով որ 1 միլիոնի ռեզուլտատ արժունք են ցույց տալու։ Իսկինչ վերաբերմամբ ՀԿՄ-ს առ նախարարության, այնտեղ շատ ասելիկներ կան, հագից թե այդ էնպես չի պիտի պաշտպանեմ։ Այդ դաշնակների ворչը պիտի պաշտպանեմ։ Այդ օրական բաները, որի ճաստում են, եսիմից ճապորոշիչներ, եսիմից նայում ես մեկը մեկը այդ խառնելով եւ այլն։ Բայց դուք եք նայել սուցիչը եղել 30 տարի քեք թույլ տվել, որ մեր կրթության ворակը իջնի իճացնեն պոլերին։ Մat patmutyan մեջ նա էկոսոցիշներ կան ինքնազօության են գնացել։ Ա, վախենում ենք։ Բայց որ գործից անեն։ Որ ցողանեն։ Կներեք, անձամբ իմ երազանքները աղելա դերասանք եղելա երազան, դերասան, երազան, ռեժիսոր դառնալու դարձել եմ, բայց պահը եկել, որ ես լավ հասկանալով որ ինձ գործից կա անեն։ Ես իմ հերոստատեսության դատարան եմ մտել, հանուց զսպունկայինության։ Ես թույլ չեմ տվել, որ դերասանին հերոստատեսության տնորենը վերաբերվի որպես չգիտեմի, չէ, մենք գործ ընկերենք հավասար իրավունքներով, սայն պանջներն ասակո թղթի վրա գրված է աղել։ Ո՞վ է ըର୍ջ։ Լայո մի քանի տարի առաջ աշխատանք եմ մնացել։ Ընդուբត្តិի, ես դի փաթամ եղել ընտանիքս թողնել գնալ այլ երկիր։ Խոպան անոց կզբուն քայնության եւ այսօր բոլորը շատ լավ գիտեն թե գնելը ինչերի միջով է անցել ու շատ լավ ճանաչում են նաեւ գնելին սա կո կենսագրությունն է դառնում ով ես դու մեքին ունենք այստեղ շուշուտ կոմենտ է գրում բանում youtube-ում մի խառը ղարկավիճակով տիկինա ոնց որթը բուլդոզերը դինջեցավ ամեն օր է դի գրում է էլի իր արևին հուսուննա մես անգամ էլ նայում եք նայում ես հաղորդումը ու եթե քո կո արծ քոտված արծ քեզ այդքան հետաքրքում է դու շատ լավ գիտես իմ հասցը կարող ես գալ եւ պահանջել փաստաթղթերը որ կոպեկ առ կոպեկ ինչա ու ա եղել ով որը ուրա ինչա ինչ մի նստել այդեղ կապիկություն եք անում Եկեք այսպես դաստով թվտերը դրածա, ձեզ է սպասում եկեք տակից գնուք քարտացեք ու համատույցներ արեք։ Մինչև այդ հարցը տալը։ Բայց երբ որ դรามա ավակը պետք է այդ զինվորներին տղերքին դուք այստեղ ինչ ստեր ասեք ստարածում եք որ հանկարծ այդ բանը չավակվի այդ բուլդոզերը տեղում չլինի։ Ես շատ լավ եմ հիշում ովովա։ Այդ դուք եք շատ բան խառնում ինչ-ինչոցը։ Վերադառնալով սոցիալիշներին հասում ավելին այսօր նայում ես քաղաքական գործիչներ են հրճակված քաղաքական գործիչներ երկու բար չեն ցավանում կապել իրար երկու բար հান্সա գործությունը խարոզվում էր պետական մակարդակով դո դրոսներից սկսված իմ ուսուցիչը ես երկու օր դասի չեմ գնացել եկելա մեր տուն Այո, խնդիրներ կան։ Եվ եթե ուզում եք խնդիրները լուսաբանել, ապա խնդրեմ կապով լուսաբանենք, կան միューズ խնդիր, բայց վերցնել ասել չէ, մենք լավն ենք, լավնենք, բայց մենք ցածր աշխատավարձ ենք, 1000 կաներ եք համաձայն չեմ։ Իսկ խնդիրների մասով ասեմ հետեւյալը, ԿԳՄՍ-ն նախարարություն ո՞նց է պատրաստում 7000-ն ով հենց նոր ավարտել է ինստիտուտը։ Օրինակ մանկավարժական համալսարանը ո՞նց է պատկերացնում նրա Ինչո՞ պիտի նրան գրավի, որպեսզի նա մտնի, բանա, իր մասնագիտությամբ աշխատելու դպրոցում կամ այլ ուսումնական հաստատությունում։ Ո՞նց է պատկերացնում, ո՞նց է պատրաստում երիտասարդներին ներգրավել այս process-ի մեջ։ 100.000 դրամով բնականա չեն գա, բայց ԿԳՄՍ նախարարություն Գենտրեմ նայում ինստիտուտների որակ որակի վրա ուշադրություն դարձան, ինչ որ շատ է կենտրոնացել դեպրեսիան։ Որովհետեւ այդ նույն մանկավարժական համալսանը ավարտած 90%-ը թեգետ են։ Մասնագիտական առումով, կյանքով չէ, կյանքով չեմ ճաշում, կարողա տաղանդ ունեն մեկ այլ բաներում։ Ասենք գնում են, հետո սովորում են այլ մասնագիտություն, ինստիտուտը ավարտում են։ Առհասարակ, մեր իրականությունը այդպեսինն է։ Ինստիտուտը ավարտում են, հետո գնում սովորում են մի հատ ուրիշ արեստ։ Այսքան տեղա։ Ու հետ արեստով են սկսում ապրել։ Դիպլոմը գնում է, բան, սերվանդի վերևը։ Մասնագիտորեն, իսկապես մասնագետ պատրաստվում ա մեր ինստիտուտը։ Նայեք մյատ աշխարհում որ ինստիտուտները որ տեղում են։ 10000-որդ հորիզոնականից ա սկսվում։ Սա ճի մտահոգություն ոչ մեկին։ այո մենք ժամանակավոր էնպեսի կարքավիճակում ենք որ բոլոր ծիտույտներում անձնավիրություն է պահանջվում անձնավիրություն չա տեն չի ասում ինքը պիտի բարեկը ստանա բարձր աշխատավարձ իսկ մեր զինվորական ուրեմն ես ասեմ այս այս թեմանն ինչ որ շատ էփվել է ու չի համադրացել Բարեկայեն ծառայությունը նոր ներդրված համակարգ է։ Ու որովհաս էի գրավչությունը մեծանա, այո, պետք է նաև աշխատավարձը բարձր լինի։ Եկեք մի հատ դարս նստենք, դուս խոսենք, ինչպես ասում են։ Որ մի ծնողնա պատրաստ ու երեխային խրախուսել, որովհասի ça գնա ոստիկան դառնա։ Ախր այնպես էի բանում եք ապրել, որ այդ որ ասում են հանցագործ կյանքը պետական մակարդակով էլ ռոպագանդվում։ Որ ամեն մեկը chosen-ը նա երեխային եր, եր ուղարկի։ Բա որտեղից պիտի այդ համակարգը ստացվի, եթե չլինի հավելյալ գրավճություն։ Սա 1։ Երկրորդ, ինչ վերաբերվում է զինվորականներին։ Պրոֆեսիոնալ զինվորականի մոտ ամենից լավ է գնում, ու ովքեր որ վերապատրաստվում են, շատ ավելի լավ է լինելու։ Եվ այն համակարգը, որ ներդրվում է նաև մյուս ուժային կառույցներում, նոր համակարգի անցնելուց, այո, լինելու է լավ։ Կամ եթե այն ժամանակ ռոստիկանը բանը մի աշխարհ այսօր բարեկայ ընծառայությունը մի քանի ֆունկցիաներ է իրականացնում։ Մասཐոգումներ կան իհարկե։ Կատարելա գործվի։ Օրինակ նույն 4-ը Ներվարաստանում քան մի մի ամբողջ 10 ամյակ հարկավոր եղա որպեսի կատարելա գործը։ Այսօր գնում եք վերաներդ բացա, չէ՞ մնում։ Բայց ինֆորմի օրեն չես ըսել ու որ սկսել են այդպես չի եղել։ Դանդրաեմ Հայաստանը առաքել հայկական արին առաջին Boeing 737 Bernatarl Իքնատիրը։ Ինչի մասին ասա։ Հարկավոր էր մեզ թե՞ չէ, իրոքից խուսափողներ։ Էնվոր դերքում երկու տարբանյակ ունենք արդեն։ Ու աշխատանքները շարունակական են լինելու հարկավոր է՞ մեզ, թե ոչ։ Այդ ձենքերը, որ գնվում են, հարկավոր են մեզ, թե ոչ։ Ինչեք չո՞վ ճար են քարկերը։ Շոու բիզնեսի աստղեր։ Մենք հասկանում ենք, որ թատրոնում էլ աշխատავ արծո ծածրը։ Այո, ծածրա։ Շատ տեղերում ա ծածրը։ Բա ծածրам, որովհետև այո, հարկահավաքությունը այդ մակարդակի առիժում։ Նորա սկսում բարձրանալու, եթե օրինակ Զեզանից որևիցը որևից մեկը լիներ երկրի եկավարը, ըստ առաջնահերդությաներ չէ՞ նայելու զինվորականի համար լավ պայմաններ ստեղծի, թե տերասանի աշխատավարձը բարձրացնի։ Ո՞րը կընտրեիք դուք։ Ոյարկես սա, չէ՞։ Վայլնջից եք բաակում։ Զուգարդ այլ կբարձանա, կա կասնի կա դրան։ Ներվում եք քննարկումներ կազմակերպեք, քննադատություններ ցույց տվեք, ստեղծարար մտածումներ, ասեք այսպես ներկայացում, որ այսինչ պառատոնին ասինչ կերպով աղել։ Մարկանս բան արեք։ Ներգրավեք այդքան, այդքան երկրպագուների բանակ ունեք։ Բայց չէ կարողանում դուք ճիշտ վարվել դրա հետ։ Մեր մոտ մշակույթը TikTok-յան մակարդակի է։ Եթերում ազաց փոմներ կա հանդիպեն